Ալիքների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Այսօր մամուլում տեղեկատվություն եղավ, որ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հոբելյանի օրը նրան զանգահարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ շնորհավորել 70-ամյակի կապակցությամբ։ Ավելի ուշ տեղեկությունը News-AM-ի ձրույցում հաստատել է Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի պատասխանատու Բագրատ Միկոյանը։ Մանրամասներ չեմ հաղորդի, հրաուսազրույցը մասնավոր է եղել Վլադիմիր Պուտինը նաեւ շնորհավորական հրագիր է հղել Ռոբերտ Քոչարյանին Հայաստանում Ռուսաստանի դեսպանի միջոցով, ասել է Միկոյանը։ Հիշեցնենք, որ Ռոբերտ Քոչարյանը բազմիցս հայտարարել է, որ ընկերական հարաբերություններ ունի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, իսկ 2018 թվականին Կոմերսանտ թերթին տված հարցազրույցում Քոչարյանը հայտարարել է, որ նախագահի պաշտոնը թողնելուց հետո շարունակել է շփումները Ռուսաստանի նախագահի հետ, սակայն այդ մասին երբեք չի խոսել։ Իմ նախագահության երկրորդ տարում ես զգացել եմ, որ մեր միջև ինչ-որ քիմիա կա, մեր աշխարհընկալումները շատ մոտ են միմյանց, ասել է Քոչարյանը, հավելելով՝ իր ընկերությունը Պուտինի հետ անձնական ընկերություն է, ոչ թե Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների ընկերություն։ Դա հնարավոր չէ, Ռուսաստանը հսկա երկիր է, իսկ Հայաստանը շատ փոքր։ Քոչարյանը հրաժարվել է պատասխանել հարցին, արդյոք Քոչարյանն ու Պուտինը միմյանց դուո են դիմում, սակայն ընդգծել է Պուտինի հեռախոսազանգը եւ իրեն տարեդարձի արդիվ շնորհավորելը իր համար լուրջ աջակցություն է։ Եվ այժմ զրուցակիցս քաղաքագետ Լիլիթ Դալակյանն է, ողջույն տիկին Դալակյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Տիկին Դալակյան, ինչպես տեսնում ենք, քիմիան ժամանակ չի ճանաչում։ Քիմիան ոչ ժամանակ է ճանաչում, ոչ տարի։ Առավել եւս ես ուրերում տեսա, որ այսպես էլ վերնագիրը Նիկոլ Փաշինյանը այդքան էլ վստահելի գործընկեր չէ Վլադիմիր Պուտինի համար, ինչպես Ռոբերտ Քոչարյանը։ Իհարկե միանշանակ համաձայն եմ, Ռոբերտ Քոչարյանը որևէ կարմիր գծեր չունի, որևէ սահմանափակումներ չունի Հայաստանի պետականությունը, Հայաստանի անվտանգությունը, էներգետիկ անվտանգությունը Ռուսաստանին Quick Party դիմաց հանձնելու հարցում, այնպես որ կարծում եմ, այո, Ռոբերտ Քոչարյանը շատ վստահել է Վլադիմիր Պուտինի համար։ Լավ, ակտիվ, եթե քաղաքական, այսպես ասենք, սեզոնի բացման արարողությունն է լինելու սեպտեմբերի 22-ին, եւ մենք գիտենք, որ այդ շարժման առաջնորդ Բագրատ Գալստանյանը հանդիպել է նաեւ Ռոբերտ Քոչարյանին եւ այս տեղեկության նաեւ հանրայնացումը, սանով արդյոք փորձ է արվում ցույց տալ, որ ռուսական կողմը աջակցում է Ռոբերտ Քոչարյանին եւ Ռոբերտ Քոչարյանը աջակցում է այս շարժմանը, հետեւաբար ձևավորել ինչ որ, այսպես ասենք, էլի հանրային ընկալում կամ տեսակ այդ այս շարժման նաև նկատմամբ փոքրինչ հեռուն գնանք։ Այն, որ շարժումը թափ է հավաքելու եւ ռուսական ազդակների միջոցով, ես խոսել եմ, որովհետեւ շարժումը հստակ ունի արտաքին հովանավորյալներ, եթե մինչ այսօր հերքում էին, հիմա այս հանդիպումներից հետո նախկին նախագահների հետ պարզ է, իբրև թե Լևոն Տեր-Պետրոսյանի հետ պետք է հանդիպեին, չեն հանդիպել տեխնիկական խնդիրներով, ակնհայտ է, որ այս երյակը գործում է Ռուսաստանի ազդակներից ելնելով, ինչու, որովհետեւ իրենց խոսքերից եմ ես դա հասկանում, երբ որ Բագրատ Գալստանյանի հարավակի ժառանգ նախկին դիվանագետները կոչ արեցին մեր ռազմավարական դաշնակցի հետ խորասել հարաբերությունները եւ աղեր չտալ ըստեղության արևմուտքի հետ, ակնհայտ շարժմանը, Մարիի Զախարովայի անհանգստությունները, շարժման ընդդիմության նկատմամբ հալածանքներով ցույց է տալիս, որ այո, այդ հակտնելու ոչինչ չկա, այս ամեն ինչը ղեկավարում է հենց Ռուսաստանից։ Այն հարցը, որ Ռուսաստանը իմ կարծիքով դեռ չունի քաղաքական որոշում հերացնել Նիկոլ Փաշինյանին, դա կլինի այն դեպքում, ես մի քանի անգամ նշել եմ, եթե Ռուսաստանը տեսնի, որ Փաշինյանը իրոք ցանկանում է ոչ թե գնալ արևմուտք, այլ դիվերսիֆիկացում անել եւ Հայաստանի անվտանգությունը դիվերսիֆիկացնե, դա նաև տնտեսական անվտանգությանն է վերաբերում, ԵՏՄ, ՀԱՊ եւ այլն։ Բայց այն, որ իրենք անդադ փորձելու են այստեղ ապակայունացնել իրավիճակը, եւ կարծում եմ սեպտեմբերի 22-ին է իրենց այդ հավաքը, այդ հավաքին կհնչեն նաեւ Արցախի վերաբերյալ ոչեր, որովհետեւ արդեն պատիվ ունեմից խոսում են, որ Արցախը հանձնեց Նիկոլ Փաշինյանը, հիմա էլ ուզում է մեր վրա բարձել, այսինքն անընդհատ Արցախի թեման շարունակելու է։
Բայց այնուամենայնիվ, թեկուս ռուսական բացահայտ աջակցությամբ իհարկե նոր չէ, որ մեզ համար պարզ է այդ աջակցությունը, մենք կարող ենք հիշել շարժման ամենասկզբից, թե ինչպիսի ինֆո աջակցություն էին ռուսական պետական գործակալությունները եւ ոչ միայն տալիս այդ շարժմանը, այնուամենայնիվ հաջողելու հնարավորությունները ինչ է փոխվել մայիսից մինչև սեպտեմբեր, որ այս շարժումը կամ դրանում ներգրաված դերակատարները կարծում են, որ այս անգամ կա հնարավորություն։ Հենց դա է խնդիրը, այս անգամ արդյոք Պուտինը ունի վճիռ որոշում ազատվել Նիկոլ Փաշինյանի։ Ես չեմ ասում, որ դա հեշտ է լինելու, բայց մինչ օրս Ռուսաստանը իր բոլոր ականները չի պայթեցրել այստեղ։ Դա եւ ԱԱԾ-ի մեջ ունի ականներ եւ պաշտպանության նախարարության, օրինակ 20 թվականին մենք գիտենք, որ դասալքության հետևանքով Բարսասիջան զինվորականների, որը պիտի 20 թվականի հանձնաժողովը ժողովը ուրեմն պարզեր Անջանիկ Քոչյանի եւ ոչինչ չի պարզեց։ Հենց մեր պարտությունը դրա հետևանք էր, այսինքն անպայման չի, որ մեծ աջակցություն ունենա ժողովրդական, կարևոր է ականները պայթեցնել, ռուսական կապիտալով աշխատողներին ցույցի հանելը, դեռահայ Ղարաբաղի այն բնակիչներին, որոնք դժգոհ են այս կառավարության իրենց հանդեպ վերաբերմունքից, ինչու՞ չէ այս մարդիկ հսկայական ֆինանսական միջոցներ են, այսինքն միշտ էլ կարելի է ինչ-որ մասը ապահովել, որը երկրում կկարողանա լարել իրավիճակը, անպայման չի, այդտեղ 1 միլիոն մարդ դուրս գա փողոց, որ Փաշինյանը հրաժարական տա, եթե ներսում իրավիճակը լարվի, սահմանին էլ հրահրումներ լինեն, այս 5-րդ Շահրազյան միջոցով Ադրբեջանն էլ ազդակ լինի, որ օգտվի մանավանդ Միացյալ Նահանգների մտությունների ֆոնին, ամեն ինչ սпасելի է, այնպես որ պետք է շատ զգուշ լինել եւ լուստրացիա վետիկ այդ բառերը, որ մենք ասում ենք, հենց այսօրվա համար էինք ասում, մանավանդ ես կարծիք եմ միշտ արտահայտում, որ Ռուբեն Վարդանյանի ֆիգուրը շատ առեղծվածային է, դրա մասին Նիկոլ Փաշինյանն էլ խոսեց եւ հնարավոր է նաեւ հայտնվի Հայաստանում, այդ դեպքում ինչ պիտի արի Փաշինյանը, ձերբակալի Ռուբեն Վարդանյանի, կստացվի Արցախի հերոսի, որը բանտից նոր է դուրս եկել, ձերբակալում են, նա Ռուսաստանի քաղաքացի չէ այլևս, հրաժարվել է, դա էլ է հետագայում պարզելու հանգամանք, թե ինչու չի կարող գնալ Ռուսաստան, այսինքն Ռուսաստանը մի քանի տարբերակներ ունի այստեղ իրավիճակը լարելու համար, տնտեսական սանկցիաներն էլ իրենք միշտ տիրապետում են, մանավանդ ձմեռվա ֆոնին, գազի, գին, վերին դարձ, դրա համար ենք ասում, դիվերսիֆիկացումը արտաքին պետք է արագացնել եւ ներքին մաքրման աշխատանքները վերջապես կատարել, ոչ թե մարտի 1-ը հիշել այն ժամանակ, երբ որ մոտենում են ընդրկումները։ Կարծում եք քաղաքական դրդապատճառներով են հիշել մարտի 1-ը, միանշանակ, որովհետև մարտի 1-ը շատ փխրուն գործ է եւ ուրեմն Ռոբերտ Քոչարյանի իրավաբանները կարող են շատ հեշտությամբ այդ գործը հոդս ցնդեսել, որովհետեւ այդտեղ սահմանադրականության հետ կապված խնդիր կա հոդվածի։ Իսկ օրինակ ապոյնի գույքի հարցով կարծում եմ Ռոբերտ Քոչարյանը, ինչպես նախկի պաշտպանության փոխնախարը, չի կարող ապացուցել, թե աշխատավարձով ինչպես է կարողացել դիանալ այդ հսկայական ունեցվածքին, որ իրենք չեն էլ հերքում եթե ասեմ, թե ինչու չի դա արվում, այդ դա մեծ հարցերի տեղիք է տալիս եւ ցույց է տալիս, որ սա ընդհանրապես մահակ է նախկին իշխանությունների գլխին եւ նաեւ հանդիսատեսային տեսարանները ապահովում ընտրություններից առաջ, բայց կարծում եմ մեր ժողովուրդը ամեն ինչ հասկացել է եւ այս մեթոդներով ձայներ հավաքելը դժվար կլինի։ Շատ լավ, եւ մասնավորապես դուք նշում եք, որ ռուսական կողմը, այսպես ասած, Հայաստանում իրավիճակի ապակայունացման եւ իշխանությանը հեռացնելու իր ողջ արսենալը չէ, որ գործի է դրել։ Ուզում եմ հիշեցնել, որ ամռանն էր, Կրեմլյան Կրեմլամերց վերլուծական կենտրոններից մեկը գրել էր այն մասին, որ աշնանը Հայաստանում ներքին ցնցումներ են սպասվելու եւ նշում էին, որ Ռուսաստանը շուտով Հայաստանի վերաբերյալ որոշում պետք է կայացնի, այդ ինչ որոշման մասին է խոսքը։ Հենց դրա մասին է խոսքը, Պուտինը հետևում է Նիկոլ Փաշինյանի քայլերին, դեռ վարչապետը որևէ լուրջ քայլ չի արել, որը ցույց է տալիս, որ նա ընտրում է արևմտյան կողմը, այսպես ասեմ, ճակատը, այսինքն ինչ նշանակում է ընտրում է արևմուտքը, դիվերսիֆիկացնում է Հայաստանի տնտեսությունը, որովհետև մենք շանտաժը չենթարկվենք, դա պարզ է, մեր անվտանգությունը զենքեր է գնում, Ռուսաստանը մեզ զենք չի վաճառում, օրինակ Ադրբեջանին վաճառում է, չնայած ասում է զենք չունեմ Ուկրաինայում պայքարում, այս
տարի վաճառել է ապրիլ-մայիս ամիսներին, բայց մեզ չի վաճառում եւ մենք փորձում ենք ապահովել մեր անվտանգությունը։ Պարզ է, որ դա Ռուսաստանին դուր չի գալիս։ Երկրորդը, դա Զանգեզուրի այսպես կոչված միջանձն է իրենց ուզած, որ իրենց համար հիմա ավելի սուր է դարձել այդ թեման, սանկցիաները ավելի են ուժեղացել իրենց հանդեպ Թուրքիայի հետ համակային կապը եւ ամենակարևորը իրենք ցանկանում են հայ-ադրբեջանական հակամարտության մեջ ունենալ իրենց ուրույն դերը եւ դրա միջոցը Զանգեզուրի միջանձնը։ Եթե այս պահի Լեռնային Ղարաբաղի հարցը չկա, բայց այս պահին ես վստահ եմ դա կխաղարկվի, մնում է հայ-ադրբեջանական սահմանին հրավումներ անել, դա էլ հետ Զանգեզուրում կարելի անել իբրև թե միջանցքի տեսքով։ Եթե Հայաստանի իշխանությունները հրաժարվում են համառորեն կատարել այն, ինչ իբրև թե գրված է նոյեմբերի 9-ի կետում, Պուտինը ելնելով իր աշխարհակահաղաղական իրավիճակից, ես ձեզ ասեմ, Ռուսաստանը առավել ագրեսիվ է դառնում, երբ որ թուլանում է իրավիճակը, այսինքն հրեշը, շատ ներողություն, այսպես ասեմ, ավելի ագրեսիվ է դառնալու եւ հանգիստ չի հեռանալու Հարավային Կովկասից։ Եվ եթե պահը գա եւ Պուտինը հասկանա, որ արդեն ժամանակը եկել է, ինքը բոլոր մեթոդներին ունակ է, դա եւ տնտեսական շանտաժն է, կրկնում եմ, եւ ուրեմն ներքին 5-7 Շահրյան միջոցով վիճակը ապակայունացնելն է, եւ ինչու՞ չէ նաեւ ահաբեկչություններ անել է Ռուսաստանը, այդպիսի փորձ ունի արդեն Հայաստան։ Դե ըստ որոշ տեղեկությունների ոչ միայն Հայաստանում, այլ նաև իր երկրի տարածքում, բայց ինչևէ։ Շատ շնորհակալ եմ դիտարկումների համար։ Շնորհակալ։ Զրուցակիցս քաղաքագետ Լիլիթ Դալակյանն էր։